պարզապես ներդաշնակ հարաբերությունների իրավունքի եւ արժանապատվության հարցերը այսօր էլ բուրըն քննարկումների տեղիք են տալիս։ Խնդիրների եւ լուծումների մասին այսուհետ խոսելու ենք զրույցներ կանանց իրավունքների մասին հաղորդման ընթացքում։ Դրա առանցքում ընտանիքում բռնության կանխարգելման, ընտանիքում բռնության ենթարկված անձանց պաշտպանության եւ ընտանիքում համերաշխության վերականգնման մասին օրենքն է։ Թեև օրենքը վերաբերում է ընդհանրապես ընտանիքում բռնության կանխարգելման խնդիրներին, սակայն մենք առավելապես ուշադրություն կհրավիրենք կանանց, քանի որ նրանք առավել խոցելի են այս առումով։ Սա քննարկումների շարք է, որտեղ անդրադարձ կանենք հենց այդ բարդ խնդիրներին։ Օրենքը կիրառության մեջ դրվեց 2018-ից եւ 2 տարին բավական ժամանակ է դրա կիրառության առավելությունները եւ թերությունները իմի բերելու համար եւ առավել արդյունավետ մեխանիզմներ նախանշելու համար։ Հենց այդ հարցերն էլ կքննարկենք իմ այսօրվա զրուցակիցների հետ։ Իմ զրուցակիցներն են կանանց իրավունքների կենտրոնի փաստաբան Հասմիկ Փախանյանը եւ նույն կենտրոնի հոգեբան Մարինե Եղիազարյանը։ Շնորհակալություն մեր հրավերը ընդունելու համար։ Բայց ինչ այդ նշեմ, որ ընդհանրապես խնդրի քննարկումը եւ արդյունավետ մեխանիզմների մշակումը հայաստանյան հասարակական ոլորտի եւ եվրամիության համագործակցության շրջանակում է։ Եվ այս հեռուստատեսային քննարկումների շարքն էլ իրականացվում է այդ համագործակցության արդյունքում։ Ուստի մինչ մասնագիտական քննարկումներին անցնելը նախ առաջարկում եմ լսել Հայաստանում եվրամիության պատվիրակության ղեկավար դեսպան Անդրեա Վիկտորինի խոսքը։ Բարև ձեզ, ողջույն բոլորին։ Հուսով եմ Հայաստանի համար այս դժվար ժամանակներում դուք ձեզ լավ եք զգում, առողջ եք։ Կարծում եմ ընտանեկան բռնությանը նվիրված քննարկումների շարքը, որը կցուցադրվի Շանթ հեռուստաընկերությամբ, խիստ կարևոր է։ Այսօր առավել կարևոր է, քան երբևէ, քանի որ ավելի շատ ենք լինում տանը եւ կարող են իհայտ գալ բռնության երևույթներ, ու այդ թեմայի շուրջ տեղեկացված լինելը անհրաժեշտ է բոլորին։ Եվ այսպես հեռուստահաղորդումների այս շարքը ներառում է քննարկումներ, ինչպես նաեւ փոխանցում կանանց եւ բռնության զոհերի համար շատ կարևոր տեղեկացումներ առ այն, թե որտեղ ստանալ աջակցություն եւ ինչպես հաղթահարել նման իրավիճակները։ Կարծում եմ գիտեք, որ գենդերային հավասարությունը եւ ընտանեկան բռնության դեմ պայքարը Եվրոպական միության համար լրջագույն կարեւորության ուղղություններն են, եւ մենք ներդրել ենք ոչ միայն ֆինանսական աջակցություն, այլեւ երանդ, այդ թվում աջակցել ենք քաղաքացիական հասարակության կազմակերպություններին միանալու մեզ ընտանեկան բռնության դեմ պայքարի գործում։ Այն մեր գերակա առաջնահերթություններից մեկի՝ մարդու իրավունքների պաշտպանության ավելի լայն նպատակի մի մասն է, եւ համոզված եմ, միասին կարող ենք մեր աշխարհը դարձնել փոքրինչ ավելի ապահով, որպիսի բոլորը կարողանան ապրել բռնությունից եւ ագրեսիայից զերծ եւ իրացնել իրենց իրավունքները։ Հուսով եմ, որ հեռուստահաղորդումների այս շարքը ձեզ կհետաքրքրի եւ կարեւոր ու օգտակար տեղեկություններ կհաղորդի։ Մաղթում եմ հետաքրքիր դիտում։ Հիմա արդեն անցնենք մասնագիտական քննարկմանը, իսկապես 2 տարի է անցել օրենքի ընդունումից եւ որոշակի եզրահանգումներ անելու ժամանակն է եւ որոշակի առավելությունները եւ թերությունները նշելու ժամանակն է։ Նախ սկսենք նրանից, թե որոնք էին այն գործոնները, որոնք անհրաժեշտ դարձրին այս օրենքի ընդունումը եւ արդյոք օրենքը արդարացրեց իրենց։ Սկսենք թերևս իրավաբանից։ Այսպես օրենքի ընդունման ժամանակ էլ եւ կային դրական եւ բացասական կարծիքներ, սակայն օրենքի ընդունումը անհրաժեշտություն էր։ Այնպես չի, որ օրենքի ընդունումից առաջ ընտանեկան բռնություն չկար։ Ուղղակի օրենքի ընդունումից հետո արդեն հստակ սահմանվեց ինչ է ընտանեկան բռնությունը, ընտանեկան բռնության տարատեսակները եւ պայքարելու հատուկ մեխանիզմները։ Տեսնենք պրակտիկայում ինչ կար եւ ընդհանրապես օրենքը ինչպեսով։ Ինչպես օգնենք, շատ լավ հարց եք բարձրաձայնում այն առումով, որովհետև խնդիրը, հիմնախնդիրը ավելի շուտ ճիշտ կլինի այսպես ասել, արդեն տարիներ շարունակ կա նաև մեր երկրում, ուշադրության կենտրոնում է նաև մեր երկրում, միանշանակ ակնկալիքներ ունեինք օրենքից այն առումով, այսինքն մինչև զուտ իրավաբանական լուծումներ գտնելը օրենքի շրջանակներում, շատ կարևոր է, որ նայենք խնդրին հոգեբանական առումով այն տեսակետից, որ յուրաքանչյուր կին, յուրաքանչյուր վերապրող, ով ենթարկվում է ընտանեկան բռնության, նախ եւ առաջ պետք է հոգեբանական առումով պատրաստ լինի դիմելու իրավաբանական յուրաքանչյուր մարմին, դա կլինի ոստիկանություն, դա կլինի այլ որևէ, չգիտեմ, դատական մարմին իր խնդիրը լուծելու համար։ Այսինքն, մինչ օրենքի ընդունվելը մենք ունեինք կանանց կողմից այդ անապահովվածության զգացողությունը, անպաշտպանվածության զգացողությունը, երբ որ կինը գնում էր դիմում ոստիկանություն եւ չկար այնտեղ պատշաճ արձագանք, որովհետեւ չունեինք համապատասխան օրենքը, հա։ Հիմա ի ուրախություն մեզ վերջին 2 տարվա շրջանակներում, երբ որ կինը զանգահարում է թերգից հեռախոսահամարին եւ
հոգեբանական խորհրդատություն ստանալուց հետո միանշանակ ուղղորդվում է իրավաբանին ստանալու համապատասխան խորհրդատվություն եւ երբ լսում է որ կա համապատասխան օրենքը արդեն կնոջ մոտ կա այդ հոգեբանական պաշտպանվածության զգացողությունը, հա, որ արդեն ստեղծվել է մի մարմին, որը գործելու է հատուկ իրենց համար, այսինքն դա մի մարմին է, որը աշխատելու է վերապրողների հետ։ Մեկ այլ խնդիր է, թե որքանով են վերապատրաստված այդ մարմինները, որքանով են համապատասխան ապրումակցային լինելու վերապրողների հետ, սա լրիվ այլ խնդիր է, բայց արդեն իսկ երբ որ վերապրողը լսում է, որ կա համապատասխան օրենք, սա արդեն պաշտպանվածության զգացողություն է առաջացնում վերապրողի մոտ։ Եվ մյուս կողմից շատ կարևոր է, որ հաշվի առնենք, որ մյուս գործոնը կա, մյուս կողմը կա բռնության, հա, բռնարար ասված անձը գոյություն ունի, այստեղ եւս վախի մթնոլորտ եւ միանշանակ ավելի զսպված են, միանշանակ զսպված են եւ նաեւ վախի մթնոլորտ կա եւ նաեւ անպատճելիության զգացողությունն է կարծես թե վերանում, հա, այսինքն կա նաեւ այդ պատասխանատվության զգացողության առաջացումը, որ եթե ես փորձեմ եւ ֆիզիկական եւ որևէ բռնության դրսեւորում ցուցաբերել, միանշանակ ես դրա համար պատժվելու եմ։ Արդյոք իրազեկվածություն կա, այն որ զանգում են եւ ասում են, դա մեկ այլ բան է, բայց արդյոք իրազեկված են, որ ընդհանրապես կա նման իրավական պաշտպանության մեխանիզմ եւ իրենք կարող են դրանից օգտվել։ Տեսեք, եւ մեր կազմակերպությունը դասընթացների միջոցով իրազեկում է կանանց, եւ նաեւ մեր օրենքով պարտականություն է դրվել աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարությունը ամեն տարի հրապարակել բոլոր թեժգծերի հեռախոսահամարները կապված ընտանեկան բռնության հետ։ Անգամ նրանց պաշտոնական կայքում անընդհատ հարմացվում է եւ այս ոլորտով զբաղվող ապաստարանների, աջակցման կենտրոնների եւ հասարակական կազմակերպությունների տվյալները եւ թեժգծի հեռախոսահամարները։ Դուք խոսեցիք կոնկրետ մարմնի ստեղծման մասին, այլ ինչ ուղղություններ էր նախատեսված, մանրամասնենք դրանք։ Տեսեք, ոստիկանությանը այս մեր օրենքով սահմանված կարգով ամենամեծ լիազորություններն են տրված, եւ կինը կամ ընդհանրապես ընտանիքում բռնության ենթարկված անձը ամենաառաջին գործողությունը, որ պետք է իրականացնի, պետք է զանգի իր տարածքային ոստիկանության բաժին եւ ներկայացնի ընտանեկան բռնության դեպքը։ Եվ ոստիկանները այստեղ պարտավոր են գործողություններ ձեռնարկել, նախազգուշացնել եւ այլ պաշտպանական միջոցներ կիրառել։ Եվ բացի դրանից ոստիկանները պետք է ամեն ամիս սոց աշխատողների միջոցով ստուգայցեր իրականացնեն, որպեսզի կանխարգելեն ընտանեկան բռնության հետագա դեպքերը։ Նաև ոստիկանների վրա դրված է հաջորդ գործողությունների վերահսկողություն, ինչ որ դրված է դատարանների վրա։ Այսինքն, եթե 1-2 գործողություն իրականացնում է ոստիկանությունը եւ երրորդ գործողությունը արդեն իրականացնում է դատարան, կապ չունի, դրանց վերահսկողությունը նույնպես դրված է ոստիկանության վրա։ Հիմա մենք խոսեցինք կոնկրետ իրավական նորմերի մասին, եթե մարդը կարող է այս անել, այս անել, այս անել, այս իրավունքները ունի եւ այլն, արդյոք մարդիկ դիմում են։ Արդյոք մարդիկ դիմում են, դիմում են։ Ահա, չէ՞ որ ոստիկանություն դիմելը այդքան էլ հեշտ բան չէ, վերջո հոգեբանական մեծ խնդիր է։ Միանշանակ, իրականում խնդիր ունենք նաև իրազեկվածության մասին, ճիշտ հարց տվեցիք, որովհետև շատ հաճախ նաև նույն կինը իրազեկված չի ոչ միայն օրենքի շրջանակնեմ եւ իր իրավունքների մասին եւ առհասարակ մյուս կողմից էլ իրազեկված չի, թե ինչ է տեղի ունենում իր հետ, որովհետև շատ հաճախ լինում են դեպքեր, երբ կինը զանգահարում է թերգից հեռախոսահամարի։ Նշեմ, որ սովորաբար կանանց իրավունքների կենտրոնի թերգից հեռախոսահամարին առաջինը պատասխանում է հոգեբանը, եւ երբ որ փորձ է արվում դեպքի գնահատում անել բնականաբար համապատասխան հարցադրումների միջոցով, կնոջ հայցը ձևակերպած հետեւյալն է, հա, ես ուզում եմ ամուսնալուծվել։ Երբ որ հարցերի միջոցով փորձում է դուրս բերվել դեպքը առհասարակ, կինը ասում է, դե ինձ չի ծեծում, չէ, ինձ բռնություն չկա իմ անձի նկատմամբ, հա, բայց զրույցից, երբ որ փորձենք դուրս բերել ընդհանուր հիմնախնդիրը, պարզ է, որ այնտեղ կա նվաստացում, ստորացում, կասերական բնույթի հայհոյանքներ երեխաների ներկայությամբ, այսինքն շատ հաճախ կանայք իրազեկված չեն, որ նույն հոգեբանական բռնությունը կամ տնտեսական բռնությունը կամ սեռական բռնությունը ընտանիքի շրջանակն է, սրանք եւս բռնության դրսևորումներ են, հա։ Զրույցից հետո կարծես թե
կնոջ գիտակցությունը, կայլի այսպես ասել, շրջանակը փոքրի շատ է լայնանում այս ուղղությամբ ու եւ փորձում է ընկալել այն միջավայրը, որում ինքն է հայտնվում, այսինքն շատ հաճախ կանայք չեն ընկալում այն միջավայր, այն անբարենպաստ միջավայր, որում իրենք տարիներ շարունակ գտնվել են, այսինքն խնդիր ունենք նաև այս կետում, երբ որ իրենք փորձեցին գիտակցել, հասկանալ, ընկալել միջավայրը, որտեղ իրենք գտնվում են, նաև դրանից հետո միանշանակ փորձում են ելքեր գտնել, երբ որ համապատասխան ճիշտ տեղ են իրենք հայտնվել, հա, ճիշտ հեռախոսազանգ են կատարել, ճիշտ ուղղորդումներ է եղել, շատ հաճախ մեր կենտրոն, երբ որ դիմում են, միանշանակ շատ տեղեր, շատ հարցերում, շատ դեպքերում նաև մեր փաստաբանը ուղղորդում է, շատ հաճախ ինքն է ոստիկանների հետ խոսում, հա, այսինքն փորձում ենք մաքսիմում ձևով ապահով դաշ ստեղծել, որպեսզի կինը կարողանա այդ վստահությունը ունենալ եւ կարողանա դիմել, այսինքն շատ կարևոր է, որ բոլոր առումներով կինը ունենա այդ իրազեկվածությունը եւ այդ ներքին վստահությունը, որ եթե ինքը նույնիսկ դիմեց ոստիկանություն, այնտեղ իրեն ճիշտ են ընդունելու, ճիշտ են հասկանալու, ապրումակցային են վերաբերվելու եւ իր խնդիրը այդտեղ գոնե ինչ որ չափով լուծում է ստանալու։ Ձեր եզրահանգումները, եթե արդեն առնչվել եք նման դեպքերի, ինչպիսին են եղել։ Տեսեք, կինը, որ զանգահարում է, ասում է, ես չեմ ուզում ոստիկանություն դիմել, չեմ ուզում անհարկի քաշքշուկների մեջ ընկնել։ Մենք բացատրում ենք այսպես. Այստեղ պարտադիր չի, որ դիմելով ոստիկանություն քրեական գործ հարուցվի, ինչ որ փուլեր անցնեն, որովհետև այս մեր օրենքով ընտանեկան բռնության կարող է ընդամենը ոստիկանը նախազգուշացնի եւ հեռանա, եթե ընտանեկան բռնության կրկնման վտանգ չկա, այսինքն պարտադիր չի, որ ընկնեն քաշքշուկների մեջ։ Օրենքը բավականին ճկուն է այս առումով եւ եթե ոստիկանները տեսնեն քրեական գործ հարուցելու տարերքը, կարող է եւ քրեական գործ հարուցվի, բայց ինձ մեր խնդիրն է նաեւ բացատրել այսպես, որ պարտադիր չի ինչ որ խնդիրների մեջ ընկնեն, որովհետեւ այս հարցում ավելի մի քանի գործողություններ կա, որ ոստիկանները անում են ու իրենք այնպես չի, որ ամեն օր առնչվում են այս խնդիրներից։ Այս գործողությունները, որ անում են իրենք օրենքով նախատեսված կարգով, իրենք ամեն օր մեզ ասում են, մենք ամեն վայրկյան այս խնդիրների մեջ ենք եւ սա նույն ընդհացակարգը չէ, ինչ որ ընդհանուր քրեական գործ հարուցելու կարգով իրենք իրականացնում են, սա բավականին ավելի ճկուն մեխանիզմ ունի մեր օրենքով սահմանված կարգով։ Եթե մեզ միայն այս պահին լսեին, կմտածեին, որ միայն ոստիկանության գործառույթն է ավելացել, բայց չէ, որ այլ մարմիններ եւս նոր գործառույթներ են ստացել եւ մասնավորապես սոցիալական ծառայությունները, որ եթե ես չեմ սխալվում։ Տեսեք, օրենքով նախատեսված է, որ պետք է նաեւ ստեղծվեր աջակցման կենտրոններ, ապաստարաններ եւ ստեղծվել են աջակցման կենտրոններ եւ Երևան քաղաքում եւ մարզերում, բայց դեռևս ավելի շատ զբաղվում են երեխաների իրավունքների պաշտպանությամբ, կան եւս երկու ապաստարան եւ երբ ընտանիքում բռնության ենթարկվածի կյանքին եւ առողջությանը վտանգ է սպառնում, արդեն աջակցման կենտրոնի եւ ոստիկանների պատճառաբանված որոշմամբ ընտանիքում բռնության ենթարկված անձը կարող է տեղափոխվել ապաստարան։ Այսինքն բացի ոստիկանությունից նաև այլ մարմիններ են ստեղծվել եւ մի շարք այլ արդեն գոյություն ունեցող մարմիններին լիազորություններ են տրվել։ Դա լինի կրթության, գիտության նախարարություն, առողջապահության նախարարությունը, խնամակալության եւ հոգաբարձության հանձնաժողովները եւ ինչպես նաեւ ամենամեծ լիազոր մարմինը, որ վիճակագրություն է վարում, դա աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարությունն է։ Հիմա մի կողմից մարդը ուզում է իր իրավունքները պաշտպանված լինեն եւ բնականաբար արժանապատիվ եւ ներդաշնակ հարաբերություններ ունենա։ Մյուս կողմից խնդիրը, որի հետ բախվել է, չի ցանկանում, որ բարձրաձայնվի, որովհետեւ այստեղ կա նաեւ անձնական կյանքի պաշտպանության իրավունք։ Այս դեպքում այս հավասարակշռումը ինչպես պիտի արվի։ Նայեք, մեր օրենքով ընտանեկան բռնության այն անձին, ով պարտավոր են պահել այս գաղտնի տեղեկատվությունը, լինի ոստիկանությունը, լինեն հասարակական կազմակերպությունները, ապաստարան, նրանք ուղղակի օրենքով պարտավոր են այդ տեղեկատվության գաղտնիությունը պահպանել։ Եվ այդ իսկ պատճառով մեր վարչական իրավախախտումների մասին օրենքով նախատեսվել է տուգանք այդ տեղեկատվությունը տարածելու համար։ Այս առումով իրենք ուղղակի պաշտպանված են տեղեկատվությունը տարածելու, սակայն մի կողմից էլ բաց է, եթե այլ անձին, ով պարտավոր չեն պահել այս տեղեկատվությունը, այդ տեղեկությունները տարածեն ԶԼՄ-ներով կամ այլ միջոցներով, նրանք պատասխանատվության չեն ենթարկվի։
եւ այդպես մնում է բաց այդ հարցը։ Այդ բաց, բայց հիմնականում այս մասին տեղեկությունները ավելի շատ մնում են այդ աջակցման կենտրոնների, ապաստարանների, հասարակական կազմակերպությունների մոտ։ Իրանք էլ պարտավոր են չտարածել այդ տեղեկությունները։ Իսկ օրենքը ուներ 3 բաղադրիչ. կանխարգելում, պաշտպանություն եւ ընտանիքում ներդաշնակության եւ համերաշխության վերականգնում։ Առաջին երկուսը կարծես թե հասկանալի է, երրորդն ինչպես է իրականացվում։ Երրորդը դա համերաշխության վերականգնումն է, աջակցման կենտրոններին վերապահված է այդպիսի լիազորություն, եւ երբ ընտանիքի մեկ անդամը դիմելով աջակցման կենտրոնին եւ ստանալով մյուսի գրավոր համաձայնությունը, կարող են կազմակերպել այդ հաշտության գործընթացը։ Եթե թեկուզ մինչ այդ դիմել են ոստիկանություն կամ դատարան ինչ-որ գործողություն կիրառելու համար, դրանք ուղղակի կանգն են առնում, կասեցվում են կամ վերացվում են։ Ուղղակի դեռևս, քանի որ աջակցման կենտրոնները ստեղծման փուլում են ավելի շատ երեխաների իրավունքների պաշտպանությամբ են զբաղվում, այդ համերաշխության վերականգնման գործընթացը դեռևս, կարելի ասել, կիսատ փուլում է։ Ներկայ իրավական առումով, մեխանիզմների առումով։ Իսկ ընդհանրապես կյանքում ի վերջո համերաշխությունը վերականգնվում է շատ դեպքերում։ Դուք ինչպես եք տեսնում դրա լուծումները։ Միանշանակ ճիշտ է, որովհետև ոչ բոլոր դեպքերն են, որ խոսքը գնում է ամուսնալուծությունների կամ միասին համատեղ չապրելու մասին, որովհետև զուտ հոգեվանական առումով, եթե վերցնենք, վերջին շրջանում ես իմ պրակտիկայից, եթե փորձեմ խոսել, կարող եմ ասել, որ վերջին շրջանում մոտ 2-3 դեպք ունեմ, որ կնոջ տանից դուրս գալը անձնային փոփոխությունները բերել ինքնագնահատականի բարձրացումը, մյուս կողմից ամուսնու մոտ կնոջ վերահսկողությունից, իր վերահսկողությունից դուրս գալ եւ կորուստի վախը բերել են փոփոխության։ Այսինքն մյուս կողմից բռնարար անձը ունենալով կորուստի վախ փորձել է իր վարքի վրա աշխատել, մյուս կողմից կինը աշխատելով իր անձնային խնդիրների վրա, որոնք առաջացել են բռնության միանշանակ շրջանակում եւ տարիների ընթացքում, աշխատելով իր հոգեբանի մոտ, այցելելով միանշանակ մասնագիտական օգնություն ստանալու շրջանակներում, այսինքն երկկողմանի միանշանակ կորստի վախը շատ մեծ ազդեցություն ունի, դա անքննարկելի է, բայց միանշանակ ոչ բոլոր դեպքերում է, որ աշխատում է։ Այսինքն կարող ենք ասել, որ քիչ տոկոս է կազմում, իհարկե շատ քիչ տոկոս է կազմում, որովհետև հիմնականում մեծ ամասամբ մեզ դիմած դեպքերի մեծ տոկոսը արդեն դեգրադացված ընտանիքներ են, որովհետև խոսել շատ հաճախ կանայք, երբ որ գալիս են եւ ասում են, որ այ ես փորձել եմ իմ ընտանիքը պահել, ես փորձել եմ, որ իմ երեխաները լավ հայր ունենան, երբ որ փորձում ես կնոջը ցույց տալ, որն է ընտանիքի մոդելը, որն է իր պատկերացումը, որը կարող է լինել իրական եւ ընկալման այդ սահմանը, հա, ոչ ճիշտ սահմանը, քինը սկսում է մտածել, որովհետև շատ հաճախ այսպիսի արտահայտություն են անում, որ ճիշտ է ինքը վատ ամուսին է եղել, բայց շատ լավ հայր է։ Այսինքն երբ որ փորձում ես ցույց տալ, որ արդյոք լավ հայրը կարող է հայհոյել անչափահաս երեխայի ներկայությամբ, նույն վերապրող քինը սկսում է մտածել, այսինքն ինչ այդ իրեն թվում էր, որ դա նորմալ է, որովհետև շատ հաճախ, շատ դեպքերում մենք խնդիր ունենք նորմալիզացիայի հետ, որովհետև շատ մարզային հոգեբանության մեջ կան ընտանիքներ, որտեղ նույն սկեսուրը կարող է ասել, դե ես էլ եմ տարիներ շարունակ այդ նույն իրավիճակում եղել, կամ նույն վերապրողի մայրը կարող է ասել, դե ես էլ եմ այդպես ապրել, այսինքն մենք խնդիր ունենք շատ հաճախ բռնությունը ընդունելու եւ նորմալ ընդունելու, հա, իրականում սա խնդիր է, իսկապես մեծ խնդիր է, այսինքն շատ կարեւոր է, որ իսկապես մենք ունենանք նաև այդ ընտանիք ճիշտ մոդել հասկացողություն, այսինքն երբ որ կինը սկսում է մտածել, որ վայ իսկապես ես ինչ եմ տալիս իմ երեխային, այստեղ արդեն իր առաջ խնդիր է դրվում։ Ինչպիսի դեպքերի է կականատես եղել։ Միանշանակ դեպքերը բազմաթիվ են, նկատի ունեմ դրանք ծբնույթն ինչու՞մ է եւ որոնք են առաջացնում այդ բռնության խնդիրները։ Տեսեք, ընդհանուր առմամբ շատ կարևոր է, որ առհասարակ, որպեսզի մենք շատ
հստակ կարողանանք տարբերակել սովորական կոնֆլիկտը կամ սովորական վեճը ընտանեկան բռնությունից, որովհետև շատ հաճախ հարցադրումներ են լինում. Հա, եթե ես մեկ անգամ նույն ոստիկանը կարող է այդպիսի արտահայտություն անել, հա, եթե մեկ անգամ կնոջս այսպես ապտակեցի, դա արդյոք բռնություն է թե ոչ։ Մենք երբ արդյոք բռնություն է թե ոչ։ Տեսեք, մենք երբ ասում ենք ընտանեկան վեճ կամ կոնֆլիկտ, խնդիր ունենք իրավիճակային խնդրի հետ, այստեղ եւ հիմա սկզբունքով։ Ունենք այստեղ փոքր շատ է իրավահավասար հարաբերություններ։ Կոմպրոմիսի գնալով տեղում, այստեղ եւ հիմա փորձեցինք խնդիրը լուծել, քայլել առաջ։ Ընտանեկան բռնության դեպքում այդպես չի։ Խնդիր ունենք այստեղ գերակայության հետ, այսինքն խնդիր ունենք ցիկլիկայինության հետ, հա, շրջափուլի հետ։ Խնդիր ունենք, այսինքն ընտանեկան բռնության հիմնական նպատակը իշխելը եւ վերահսկելն է, հա, եւ այստեղ չկա իրավահավասար հարաբերություն ունենալու առհասարակ որևէ միտում, հա, այնտեղ կա գերակայություն եւ կախվածություն, որն էլ արդեն կարծես թե ամեն բան ասում է։ Այսինքն շատ կարևոր է, որ մենք իմանանք այս մանրամասները, որ մենք իսկապես գործունենք հիմնախնդրի, այսինքն դեպքերը միանշանակ հիմնախնդրի շրջանակներում ունեն առանցքային նմանություն, բայց բնականաբար նաև անհատական են եւ տարբերվում են։ Վերջին շրջանում Հասմիկն էլ կարծում եմ կփաստի, որ ունենք շատ դեպքեր, երբ որ գործ ունենք հենց թմրամոլ ամուսինների հետ, երբ բախում ենք ունենում նաև ոստիկանների հետ, ինչ առումով, որովհետև Հասմիկ ավելի լավ կասի այդ իրավական առումով այդ կետերը։ Հիմա անդրադառնանք օրենքի բացերին, որոնք եղել են եւ առաջացել են այս երկու տարիների ընթացքում, որոնք են այդ խնդիրները։ Տեսեք, մեր պրակտիկ փորձից անընդհատ որ զանգահարում են, ամեն անգամ մենք առնչվում ենք այս կամ այն օրենքի բացերի հետ։ Թեկուզ եւ մեզ զանգահարում են եւ պարզվում է, որ իրենք զուգընկերներ են, որովհետև մեր օրենսդրության մեջ ընտանիքի անդամները հատուկ սուբյեկտային կազմ գոյություն ունեն եւ զուգընկերները այդ կազմի մեջ չեն մտնում։ Եվ զանգահարում են մեզ, իհարկե մենք օգնություն ցուցաբերում ենք, սակայն իրավասում պետական մարմիններ ոստիկանություն դիմելուց իրենք պարտավոր չեն օգնություն ցույց տալ, որովհետև իրենք այդ ընտանեկան բռնության սուբյեկտային կազմի մեջ չեն մտնում։ Դա նույնպես օրենքի բացերից է, եւ այսինքն ինչ է նշանակում, որ զուգընկերները ենթարկվում են բռնության, դա ընտանեկան բռնություն չի համարվում։ Դա էլ էր բացերից, նաև այլ բացեր ունենք կապված իրերի վերցման հետ կապված, եւ եղել են դեպք, որ զանգահարել են, նշել են, որ ոստիկանություն են դիմել, գործողություններ արել են, սակայն իրենք են բնակարանից հեռացել եւ իրենց իրերը մնացել է այդ բնակարանում։ Մեր օրենքի մեջ բռնարարը կարող է իր իրերը մեկ կամ երկու անգամ վերցնել, սակայն ստացվում է այնպես, որ բռնության ենթարկված կինը չի կարող իր իրերը վերցնել, եւ սա նույնպես օրենքի բացերից է, եւ ընտանիքում բռնության ենթարկված կնոջը նման իրավունք չեն տվել, իսկ բռնարարին նման իրավունք տվել են։ Եվ մենք էլ այլ կազմակերպությունները փորձում ենք փաթեթներ մշակել այդ ընտանեկան բռնության օրենքում փոփոխություններ կատարելու համար։ Վերջերս նման խնդիր էր ծագել կապված բնակարանի սեփականության իրավունքի հետ, եւ ոստիկանը գնացել էր բնակարան, որպեսի անհետացկելի միջամտության որոշմամբ սահմանափակում կիրառի եւ բռնարարին իր իսկ բնակարանից հեռացնելու համար։ Այստեղ բռնարարը իր իրավաբանին էր ներկայացրել, դուք խախտում եք սահմանադրությամբ նախատեսված իմ սեփականության իրավունքը։ Ինչ է ստացվում, որ ընտանեկան բռնությամբ այս նախատեսված սահմանափակումը արդյոք հակասում է Հայաստանի սահմանադրությանը։ Այս առումով վերջերս 14 թվականի ապրիլին սահմանադրական դատարանը որոշում կիրառեց, որ այս հանգամանքը չի կարող հակասել սահմանադրությանը, քանի որ տեսեք, սեփականության իրավունքի բացարձակ իրավունք չեն կարող է սահմանափակվել, եթե այլ անձանց իրավունքներն է ոտնահարում, եւ հատուկ կետով նշել։ Արդեն գերակայություն չկա որևէ իրավունքի։ Այո, կյանքի, առողջության եւ սեփականության իրավունքի միջեւ։ Նժարին դրվեցին այդ երկու իրավունքները, եւ
սահմանվեց, որ եթե բռնարարը կարող է այլ բնակարան տեղափոխելու հնարավորություն ունի, եւ եթե բռնության ենթարկված անձը նույնպես կարող է ապաստարան կամ այլ բնակարան երեխաներից միաժամանակ տեղափոխվել, ապա այս հանգամանքը ոչ մի պարագայում չի հակասում սահմանադրությանը։ Եվ ստացվում է այնպես, որ փորձ է արվում նաև այլ օրենքներով մեր ընտանեկան բռնության օրենքի բացերը լրացնել։ Սա նույնպես շատ կարևոր հանգամանք է։ 2019-ի ընթացքում աշնաններ, կարծեմ, թե շատ ակտիվ քննարկվում էին հնարավոր փոփոխությունները։ Դրանք ինչի մասին է եւ ինչ էր առանձնացված։ Այստեղ ավելի շատ փորձ էր արվում խտրականության արգելքը առանձնացնել կին, տղամարդ, այնպիսի փոփոխություններ էր, որոնք ուղղակի չընդունվեցին։ Այո, 81-10-ականի ձայնով ուղղակի չընդունվեց, որովհետև այդ փոփոխությունները ավելի շատ փորձում էին առանձնացնել կին, տղամարդ, կնոջ, մի տեսակ ավելի այդ հավասարության խախտում էր, այդ իսկ պատճառով չընդունվեց։ Իսկ հիմա ավելի շատ մենք փորձ ենք անում քրեական օրենսգրքում փոփոխություններ կատարել, ընտանեկան բռնությունը քրեականացնել մեր օրենքով, այժմյան ավելի շատ սահմանափակումն է մեր պաշտպանական միջոցներով նախատեսված սահմանափակումը խախտելու համար է քրեական պատասխանատվություն նախատեսվում։ Իսկ մեր կողմից փորձ է արվում ընտանեկան բռնությունը որպես առանձին հանցատեսակ քրեականացնել, ավելի կոնկրետ եւ ավելի իրական առաջարկներ են ներկայացվում, որպեսզի այս անգամ գոնե ընդունվի փոփոխությունները։ Էլ ինչ էր կամ բացի դրանից։ Բացի նաև այդ զուգընկերների վերաբերյալ, նաև ընտանիքում այդ բառը փորձում ենք ոչ թե ընտանիքում բռնության կանխարգելման, այլ ընտանեկան բռնության կանխարգելման այս հանգամանքը նույնպես ներառել։ Իսկ ինչ վերաբերվում է այլ օրենքների փոփոխությունների հետ կապված, այստեղ քրեական օրենսգրքում նաև փոփոխություններ են նախատեսվում որոշակի հանցագործությունների սպառնալիքը նույնպես քրեականացնել։ Այս դեպքում, որ կինը դիմում է, ասում է, ես չեմ կարողանում հոգեբանական բռնությունը ապացուցել, ինչպես ապացուցեմ։ Եվ նույն մեր քրեական օրենսգրքում կա որոշակի հանցատեսակների սպառնալիքները որպես հանցատեսակ, իսկ օրինակ մի շարք այլ հանցագործությունների սպառնալիքը ուղղակի անտեսված է, որ այս պարագայում նման փոփոխությունը նույնպես կօգնի ապացուցելու հոգեբանական, տնտեսական եւ այլ մյուս բնության տեսակներ։ Մեր խոսքերում բարբարներում էլ հաճախ է օգտագործվում, որ եկա սպանելեմ կամ այսպես։ Հա, դու՞մ ես կատակի իմաստը։ Հիմա դա կարող է համարվել սպառնալիք։ Սպանել բառը այս դեպքում ամենալուրջ սպառնալիքն է կյանքի իրավունքի։ Արդյոք այդ կարգի կատակը կարող է իհարկե չի կարող համարվել, պետք է սպառնալիքները իրական լինեն, պետք է դիտավորություն ունենան, միայն ինչ որ կատակը չի կարող համարվել սպառնալիք։ Հիմա մենք խոսեցինք այն մասին, որ շատ հաճախ լինում են, երբ մարդիկ իրենց հետ կատարվողը չեն էլ կարողանում բացատրել։ Այս դեպքում կարող է նույնիսկ ընկալման խնդիր առաջանա, երբ որ լրիվ ուրիշ իմաստով ասվել է եւ հանկարծ ստացվի, որ լրիվ ուրիշ բան է ներկայացվում։ Այսինքն, եթե դա ապացուցելի չէ, փաստեր չկան, ինչպես պետք է կարողանալ այս հարցերում կողմնորոշվել։ Տեսեք, այն ինչ ներկայացնում պետք է ապացույցներ ունենա, թեկուզ ոստիկանություն, նույն դատարան այլ մարմիններ, եթե ինչ-որ փաստ ներկայացնում ես, պետք է ապացուցես այդ փաստը։ Եվ ֆիզիկական բռնությունը այդ առումով ավելի հեշտ է, եթե ինչ-որ հետքեր կան, դատաբժշկական փորձակնություն է անցնում եւ ապացուցելը ավելի հեշտ է, իսկ հոգեբանական, տնտեսական բռնությունները իհարկե ավելի դժվար են։ Եվ հիմնականում այս առումով միայն նախազգուշացնում են ոստիկանները, այլ գործողությունները աշխատում են չիրականացնել։ Սակայն փորձը ցույց է տալիս, որ նույն այդ հոգեբանական տնտեսական բռնությունը վաղ թե ուշ հանգեցնում է ֆիզիկական բռնության, եւ եթե կանխվի, թեկուզ եթե ոստիկանները եւ այլ բռնությունների ժամանակ գործողությունը իրականացնեն, միգուցե խուսափենք այնուհետ ֆիզիկական բռնությունից։ Այլ կերպ ասած, մեկը մյուսից առանձնացնել հստակ հնարավոր չէ, մեկը մյուսի հետ կապված է։ Շատ կարևոր է, որ մենք հստակ պատկերացնենք տեսակները, միանշանակ շատ կարևոր է, որովհետեւ երբ որ ասում են բռնություն, ասոցացիան միանգամից ֆիզիկական է գնում, եւ ելք որպես մահվան միանգամից ֆիզիկականն է գնում, որով բայց չենք պատկերացնում կամ չենք դիտարկում, որ նույն հոգեբանական բռնությունը կարող է ընդհուպ մինչև մահ լինել, կամ նույն տնտեսական բռնությունը, որովհետեւ մեզ դիմաց շատ վերապրողներ, ես ձեզ ասեմ, որ
նույն ինքնասպանության դրդերը դա ելքը որպես այդպեսին մահ է, եւ շատ կանայք, ես ձեզ ասեմ վերապրողներ, որ շատ տարբեր ձևերով ինքնասպանության փորձեր հիմնականում անում են։ Իսկ նույն տտեսական բռնության դեպքում, եթե մարդը կարիք ունի, չգիտեմ, դեղորայքի ունի, առողջական խնդիր եւ հնարավորություն չունի աշխատելու, որովհետեւ տարիներ շարունակ իրեն զրկել են եւ հիմա էլ զրկում են համապատասխան դեղորայքի, այստեղ եւս կարող են խնդիր ունենալ ընդհուպ մինչեւ մահվան ելքի։ Այսինքն հստակ պատկերացնելու համար շատ կարեւոր է, որ մենք իմանանք տեսակները, բայց շատ կարևոր է, որ նաև պատկերացնենք, որ դրանք մեկը մյուսի հետ փոխկապակցված են, որովհետև անհնար է, որ լինի, չգիտեմ, սեռական բռնություն, որտեղ չլինի ֆիզիկական կամ հոգեբանական բռնության տարեր, կամ լինի ֆիզիկական բռնություն առանց հոգեբանական բռնության տարեր, միանշանակ փոխկապակցված են։ Այո, օրենքի ընդունումը նաև արդարադատության մատչելիության մասին է խոսում, բայց ինչպես այդ դա հնարավոր անել, այսպես ասեմ, խելամիտ ժամկետներում, երբ շատ դեպքեր լինում են, երբ որ դատարանների ծանրաբեռնվածության պատճառով գործերը կարող են հետաձգվել կամ ուշ քննվել։ Տեսեք, մեր օրենքով, ընտանեկան բռնության օրենքի ընդունումից հետո քաղաքացիական դատավարության մեջ փոփոխություն տեղի ունեցավ եւ հատուկ հայցային վարույթի շրջանակում ներառվեց ընտանեկան բռնության դեպքերը։ Եվ այն դեպքում, երբ պաշտպանական որոշում ունենալու համար, որով սահմանափակումներ են կիրառվում 6 ամի ժամկետով, կինը դիմելով դատարան կամ աջակցման կենտրոն, նրա համաձայնությամբ ընդամենը 3-օրյա ժամկետ է նախատեսված վարույթ ընդունելու եւ 10-օրյա ժամկետում որոշում ընդունելու հարցում։ Այս դեպքում մեր ընտանեկան բռնության դատական գործերը չեն անցնում հրապարակային, ընդհանուր գրավոր ընդհացակարգով են անցնում եւ 10-օրյա ժամկետում արդեն անձը համապատասխան որոշումն ունի։ Իհարկե բողոքարկելու տեղ ունի, բայց մեր պրակտիկ փորձից է տալիս, որ ոչ մի բողոքարկում վերականգնիչ բողոք դեռևս չի բավարարվել։ Այսինքն արդարադատության մատչելիության առումով մենք խնդիրներ չունենք կապված ընտանեկան բռնության օրենքի։ Հիմա մենք խոսում ենք մի դեպքերի մասին, հա, մի դեպքի չէ, դրան վերաբերող դեպքերի մասին, որոնք շատ հաճախ կարող են լատենտային լինել։ Ահա, ընտանեկան բռնության խնդիրները։ Եթե լատենտային է, բնականաբար դժվար է դա հայտնաբերելը։ Այս դեպքում շատ անգամ կարող է լինել մարդը դիմի այն ժամանակ, երբ, ինչպես ասում են, բանը բանից անցած է։ Ինչպես պիտի կարողանալ այդ հետադարձ ուժը ապահովել։ Այստեղ շատ կարևոր է, տեսեք, մենք հիմա խոսում ենք աշխատանքների, ծառայությունների, փաթեթների մասին, որոնք մենք իրականացնում ենք հետևանքի շրջանակներում, հա, այսինքն խոսում ենք, իրականացնում ենք ծառայություն հետևանքի հետ, բայց շատ կարևոր է, որ մենք ունենանք պրոֆիլակտիկ միջոցառումներ, որոնք կբերեն նրան, որ մենք այդ հետևանքը կամ կնվազեցնենք, կամ կբերենք զրոյականի։ Դրա համար, ինչպես արդեն Հասմիկը նշեց, մենք դեռևս 20 թվականի հունվարից ունենք դասընթացների շարք, որը ուղղված է առհասարակ կանանց եւ նաեւ մեզ դիմաց կանանց վերապրողների իրավագիտակցությունը բարձրացնելու ընտանեկան բռնության հիմնախնդրի մասին, որը կազմված է եւ հոգեբանական մասից եւ իրավաբանական մասից։ Դրանք դասընթացների շարք են, որոնք իրականացվում են արդեն ամիսը 2 անգամ առցանց շրջանակներում, մինչև առցանցին անցնելը 1 անգամ էր իրականացվում, քանի որ հիմա առցանց է, մի լավ եւ դրական կողմ ունի, որը մեզ ուրախացնում է այդ առումով, որ մինչ այդ, քանի որ ունենք խնդիր մարզերից գալու միանալու, հիմա նույնիսկ Լեռնային Ղարաբաղից մեզ կարողանում են առցանց միանալ, դա շատ լավ է եւ ողջունելի է միանշանակ։ Այսինքն մեր առաջ մենք խնդիր ենք դրել նաեւ այս առումով իրազեկել, որքան հնարավոր է շատ կանանց հստակ պատկերացնելու ինչ է ընտանեկան բռնությունը, որն է դրա դրսևորումները, որն է դրա տեսակները, որն է դրա ցիկլը, հա, ամբողջական պատկերացում կազմելու եւ հասկանալու, որոնք են դրա նաեւ իրավական լուծումները, որի շրջանակներում, որ գոնե մարդը պատկերացում ունենա, որ գույություն ունի այս հիմնախնդիրը, որ Աստված մի արասցե, եթե ստացվի այնպես, որ իր հետ կամ իր ազգակցի հետ ստացվի, ստանա ինֆորմացիա, որ կա նման օինակ միջադեպ, կարողանա ավելի արագ միջամտել, օգնել, աջակցել։ Այսինքն շատ կարևոր է, որ
ունենանք կանխարգելիչ միջոցառումներ, նաև ձեր նշած լատենտային ընտանեկան բռնության դեպքերը նվազեցնելու համար։ Արդյոք միշտ է, որ բռնարը, այսպես ասեմ, չար դիտավորությամբ որոշում է ուղղակի պարբերաբար բռնության ենթարկել, թե ինչ-որ խնդիրներ են առաջանում և այլն։ Արդյոք դրանք հաղթահարել հնարավոր չէ, դա նկատի ունեմ։ Տեսեք, մենք գործ ունենք բռնարար անձի հետ և մենք գործ ունենք ընտանեկան բռնության հետ, որտեղ գոյություն ունի մի տումնավոր վնասի պատճառելը, այսինքն և հոգեբանական, և ֆիզիկական, և սեռական, և տնտեսական բռնության դրսևորումը դա մի տումնավոր վնասի պատճառել է, այսինքն դա չի լինում հենց այնպես։ Այսինքն մենք խոսում միայն այդ դեպքերի մասին, որտեղ կա այդ միտումնավորությունը եւ ապացուցված։ Այո, նշանակ, այսինքն չի կարող ուղղակիորեն տեղի ունենա, հա, այդ բռնությունը։ Միանշանակ դա ունի իր պատճառը, հա, նպատակ ունի իշխելու եւ վերահսկելու։ Քանի որ միգուցե մինչ ամուսնությունը կնոջ ինքնագնահատական ավելի բարձր է, քան բռնարար անձինը, որպեսզի ավելի հեշտ վերահսկելի լինի, պետք է մեկուսացնել, պետք է ասել, որ դու ոչինչ չես կարող, այսինքն հոգեբանական մի շարք ճնշումներ, նվաստացումներ, որպեսզի այստեղ ինքնագնահատականի եւ անձնային տարածքի նեղացում տեղի ունենա, որպեսզի այդ ֆոնի վրա իր ինքնագնահատականը բարձրանա։ Ու այստեղ բնականաբար կախվածությունը ավելի կմեծանա, հա, այսինքն սա չեն կարող չհամարել միտումնավոր, այսինքն ինքը, հա, հոգեբանական բռնության դրսևորումներ է եւ միանշանակ կա միտում այստեղ, այսինքն հիմնականում ընտանեկան բռնության դեպքերի շրջանակներում բռնարարը իրականացնում է միտումնավոր վնասի պատճառով։ Այսինքն սա բոլոր դեպքերին չէ, այլ այն դեպքերին, որտեղ իսկապես կա այդ միտումնավորությունը։ Այդ թեկուզե ամուսնալուծվելուց հետո, այլ որ հետո հետագայում երեխաների խնամքի պահանջը լինում, այստեղ են իրենք շարունակում են այդ միտումնավոր գործողություններ, ամեն ինչ անում են, թեկուզ երեխան իրենց պետք չի, սակայն ամեն ինչ անում են, որպեսզի վարկաբեկեն, կնոջը վերցնեն իրենց երեխաների խնամքը, բայց կարող է երեխաներին տանեն հոգեբանների մոտ եւ պարզվի, որ այդ ծնողը ում հանձնել է դատավոր, իրենց ահա որ վատ պայմաններում է պահում, ուղղակի իրեն պետք էր պատժել կնոջին, այն երեխան պետք չէ, շարունակական գործողությամբ ինքը շարունակում է ուղղակի պատժել կնոջը։ Արդյոք խնդիրները, որոնք առաջանում են մարդկանց մոտ տարիների ընթացքում, դա երբեմն մինչ այդ անտեսված խնդիրները չտեսնելու հետևանքն է, այսինքն մինչ այդ տեսել են, որ որոշակի խնդիրներ կան, բայց բանի տեղ չեն դրել, այսպես ասեմ, եւ հետո դրանք ուղղակի ծանում են եւ մարդիկ իրար հետ չեն խոսում, որպեսզի խնդիրը լուծեն։ Տեսեք, ձեր փորձը ինչ է։ Տեսեք, պիտի երևի կրկնվեմ, որովհետեւ եթե խնդիրը առաջանում է եւ լուծվում է կոնֆլիկտի շրջանակներում, այստեղ եւ հիմա, հա, կոմպրոմիսի գնալով, փորձելով խնդրի մասին խոսել, փորձելով խնդիրը դուրս բերել, փորձելով խնդիրը լուծել, հա, ինչ որ ձևով, այսինքն փակվում է թեման այստեղ եւ հիմա, իրավիճակային առաջացավ, քայլեցինք առաջ։ Ընտանեկան բռնության դեպքում ուղղակի այսպես չի, այսինքն եթե սրա շրջանակներում է տեղի ունենում դեպքը, հա, այսինքն մենք եթե էլի եմ ասում, ձեր հարցը միանշանակ ճիշտ է, հա, երբ որ հարցին չեն արադառնում, չեն խոսում, չեն քննարկում, նույն վերապրողը, երբ որ մտածում է, որ դա նորմալ է, որ կարող են այսօր իրեն չթողնել ծնողներին այցելել, վաղավոր թույլ չտան հեռախոսով խոսել, մյուս օրը, որ աշխատանքի իրավունք չունենա, հաջորդ օրը, որ ֆիզիկական բռնության ենթարկվի ու ինքը լռի այդ ամենի մասին մտածելով, որ նորմալ է, բնականաբար սա տարիների ընթացքում ավելի ինտենսիվանալու է, սա լրիվ ուրիշ է, հա, այսինքն մենք ենթարկվում ենք ընտանեկան բռնության եւ խորացնում ենք այդ ցիկլայնությունը։ Հիմա նորից օրենքի մեխանիզմներին անդրադառնանք, օրենքը նախատեսում է նաեւ վերապատրաստում, չէ՞, այո, մասնագետների վերապատրաստում, 2 տարի անց, երբ գործողության մեջ է, արդյոք այն մարմինները, որոնք զբաղվում են այդ խնդիրներով, համապատասխան վերապատրաստում ունեն, որովհետեւ օրինակ կարող են լինել մարդիկ, որ հենց իրենք ունեն այդ խնդիրը, իրենք ինչպես պիտի կարողանան օգնություն ցույց տալ, կամ արդյոք այդ մարդիկ այնքան մասնագիտորեն վերապատրաստված եւ պրոֆեսիոնալ մակարդակում են, որ կարողանան բոլորի ընտանեկան խնդիրները հասկանալ։
եւ լուծում։ Տեսեք, ասենց օրինակով ասեմ, ոստիկանների հետ մենք էլ ենք ունենում օրինակ վերապատրաստման դասընթացներ եւ իրենք էլ են նշում, որ այդ վերապատրաստման ընթացքում փորձ փոխանակման եւ այդ նոր դեպքերի քննարկումից իրենց մոտ էլ են անդադար հարցեր ցակում, անդադար փորձում են լուծումներ գտնել։ Ինչպես արդեն նշեցի, սեփականության իրավունքի հետ կապված, նույն ոստիկան ես ոնց նշում եմ, ես ոնց գնամ իր բնակարանից իրան հեռացնեմ։ Բայց դասընթացների վերապատրաստումների միջոցով իրենք էլ անդադար տանցում են այդ վերապատրաստման դասընթացները եւ իրենք փորձում են ավելի ճիշտ լուծումներ գտնել, ավելի նոր իրավական ակտեր, նոր նախադեպեր, նոր պրակտիկ փորձերի միջոցով, փորձի փոխանակման միջոցով ավելի ճիշտ որոշումներ կայացնել։ Չեմ կարող ասել Երևան քաղաքի ոստիկաններն ավելի արդյունավետ գործում, թե մարզային, որովհետև փորձը ցույց է տվել, որ նույն մարզային ոստիկանը կարող է ավելի պատշաճ վերաբերմունք ցույց տա, ավելի ճիշտ օրենքը կիրառի եւ այնպես չի, որ իրենք տղամարդ են, իրենք պետք է բռնարար լինեն։ Սա միանշանակ չի կարող այդպես լինել։ Կան կախված ոստիկաններից եւ իհարկե օրենքը պահանջում է, որ միատեսակ վերաբերմունք լինի, օրենքի կիրառությունը կիրառության հետ կապված խնդիր չլինի, սակայն ոստիկանները ավելի շատ սուբյեկտիվ են այս հարցում, թե զանգում են մեզ, ասենք կա նույն դեպքով, նույն հանգամանքներում մեկ ոստիկանը բոլոր գործողություններ կիրառում է եւ նախազգուշացում եւ անհետաձգելի միջամտության որոշում, մեկ ոստիկան ասում են դեք ամուսին դե գնա բարիշի իր հետ, այստեղ լրիվ սուբյեկտիվ է, իսկ մարդն ինքը սուբյեկտիվ է։ Այո, եւ այն դեպքում, երբ իրենք աշխատում են այդ ոլորտում, կոպիտ ասած հենց դրա համար են աշխատավար ստանում ու ուղակի կնոջը ուղղորդում է, որ գնան եւ բարիշեն իրենց ամուսինների հետ։ Հիմա կավելացնեմ, վերջին շրջանում շատ դեպքեր ունենք, երբ որ հայրություն ճանաչված չի երեխայի մոտ եւ նույն ոստիկանը ասում է, որ կապ չունի, միևնույնն է հայրն է։ Այս դեպքում ծնող չի համարվում, եթե հայր, եթե մեր քգակ մարմիներով ամուսնացած չեն, եթե հայրությունը ճանաչված չէ, ինքը ծնող չի համարվում, իսկ ոստիկանը կա իրեն նեղություն ուղղակի չի տալիս, մի հատ ճշտի, ինքը ինչ որ իրավունքներ ունի երեխայի նկատմամբ, որ ինչ որ գործողություն կիրառի, ուղղակի այդ անգործությունը է գալը տենց որակել։ Ընդհանրապես մի քանի րոպե առաջ դուք խոսեցիք սեփականության իրավունքի եւ այդնի մասին։ Այն դեպքում, երբ որ գրանցված է ամուսնությունը, բնականաբար այստեղ հեշտ է, բայց շատ կան ամուսնություններ, որտեղ միայն հայրությունն է ճանաչված եւ տարիներով այդպես ապրում են, իսկ ժամանակին նույնիսկ այդպես ծերուանում մահանում էին։ Նման դեպքերում ինչպես է կան։ Մեր օրենքը չի սահմանում, որ պարտադիր պետքա ամուսնացած լինեն օրենքով, տեսեք, եթե իրենք արդեն ընտանիք են կազմել, եթե ընտանիք են կազմել, արդեն ընտանիք հասկացողությունը կա, երեխաներ են ունեցել, կապ չունի, ոստիկանները այս դեպքում պետքա կիրառեն այդ ընտանեկան բռնության օրենքի դրույթները։ Խոսքը ես նշեցի դա զուգընկերների մասին, ընկալեցել ընկերների մասին։ Ես սեփականության ճաշման, որտեղ դուք խոսում եք սեփականության իրավունքի մասին։ Սեփականությունը այսպես է, եթե երկու կողմը համարվում են սեփականատեր, այսինքն համասեփականատերն են եւ սեփականության վկայականի մեջ նշված է, որ երկու կողմերն են հանդիսանում են սեփականատերեր, այս դեպքում ընդհանրապես չի կարող տղամարդը կնոջը բնակարանից հեռացնել, նույնը մինչեւ իր անչափահաս երեխային նույնպես այս դեպքում բնակարանից չի կարող հեռացնել, սակայն մեր երկրում, մեր այդ ավանդական արժեքներում հիմնականում ամուսնության ընթացքում իրանք ձեռք են բերում այդ բնակարանը եւ մեկ սեփականատիճոջ անունով է գրանցվում եւ այստեղ սկսում են սպառնալ կնոջը, իմ բնակարանը ինձ է պատկանում, ձեզ կհեռացնեմ, եւ այս դեպքում դիմելով մեզ որպես անձանցյալ իրավունքների խախտում, մենք նաեւ այդ դեպքում ենք դիմում դատարան։ Եվ սակայն այստեղ կապ չունի, մեր օրենքը չի առանձնացնում ում է սեփականության իրավունքով պատկանում, եթե բռնարար է, ուրեմն եթե կա շարունակման վտանգ, ինքը պետք է բնակարանից հեռացնի, այստեղ իրավունքի խախտում չի դիտվում։ Նաև մենք խոսեցինք ոստիկանների դասընթացներ շանցնելու մասին, բայց չէ որ միայն ոստիկանները չեն ներգրաված այս գործընթացում, այլ նաև մյուս ծառայությունները, արդյոք նրանք ունեն համապատասխան մասնագետներ եւ որակավորված մասնագետներ, վերապատրաստված մասնագետներ։ Նույն օրենքի շրջանակներում, ինչպես արդեն Հասմիկը նշեց,
աջակցման կենտրոնների հետ կապված մասնագետները անցյալ տարի դեռևս ունեցան այդպիսի վերապատրաստման դասընթացների շարք, այդ դասընթացավարների շարքում նաև ես էի, բավականին խորքային մակարդակում փորձեցին յուրաքանչյուր նեղ մասնագիտական փոքր խմբերով, նեղ մասնագիտացված խմբերով աշխատանքներ տանել, կարծում եմ պետք է որ արդյունավետ լինի։ Նա դուք այս ոլորտում բավական երկար եք, մարդիկ դեռ նոր են, արդյունավետությունը որքանով կարելի է գնահատել։ Իրականում շատ կարևոր է ոլորտում աշխատող մասնագետը, որպեսզի պատկերացնի ինչ ոլորտում է ինքը եւ ինչպիսի խնդրի, այսինքն շոշափելի լինի իր համար խնդիրը, որպեսզի նաեւ լուծումները, ելքերը, ճկունությունը, մասնագիտական փորձառությունը ունենա։ Միանշանակ դա ձեռք են բերում տարիների ընթացքում մյուս կողմից, այսինքն այնպես չի, որ մինչև չաշխատես ոլորտում չես կարողանա։ Բայց շատ կարևոր է նաև ունենալ այդ ձգտումը, մոտիվացված լինել, նաև սիրել ոլորտը, որովհետև յուրաքանչյուր աշխատանք, եթե չկարողանաս սիրել, սեր չներդնես, չես կարողանա նաև արդյունքը դրականորեն ունենալ։ Սիրո մասին խոսեցինք։ Այսինքն կարելի է չհասնել իրավական խնդիրներին, եթե ամեն ինչ ներդաշնակ է, փոխամաձայնեցված, այսինքն երկու կողմն էլ կիրթ են վերաբերվում։ Այստեղ արդյոք կրթության խնդիր չկա։ Դեռ փոքր հասակից։ Ընտանիքում կրթության մասին խոսքը։ Այո, այսպես թե այնպես պիտի պրակտիկ ոլորտ գնամ եւ նշեմ, որ ունենք դեպքեր, որտեղ ունենք նեղ մասնագետներ, Եվ նույնը է սովորեցնում։ Եվ նույնը մասնագետ լինելը չի փրկում իրենց ընտանեկան բռնությունից, որովհետև այստեղ կարծում եմ եւ կրթությունը եւ մասնագիտությունը դեռևս չի նշանակում ունենալ արժեքային համակարգ։ Արժեքային համակարգի մասին է խոսքը։ Այսինքն եթե կա արժեքային համակարգ, որը դրական է, որը բռնությունից դուրս է, որը չունի վերահսկելու, իշխելու միտում, միանշանակ այստեղ ներդաշնակ է, փոխադարձ վստահության, հասկացողության մտնոլորտ է եւ այստեղ խնդիր չունենք մենք։ Բայց մյուս կողմից, երբ որ շեշտը դնում ենք կրթության վրա, կամ շեշտը դնում ենք այ ամուսինը խաղամոլ է կամ ալկոհոլիկ է, սրանք ուղղակի կարող են լինել նպաստող գործոն, հա։ Այսինքն երբ որ մենք մտածում ենք, որ այ տվյալ անձը կիրթ է, բայց պիտի որ այս ընտանեկան բռնությունը չլինի, սա չի բացատրում այն հանգամանքը, որ անձի ներսում ինչ է տեղի ունենում։ Այսինքն եթե մարդու անձի տիպը բռնարար է, այնտեղ խնդիր ունի վերահսկելու եւ իշխելու, կրթությունը, չգիտեմ, պաշտոնը կամ այլ որևէ գործոն արտաքին չի կարող փրկել իրեն, որովհետև այստեղ արդեն մենք անձնային խնդրի հետ գործում ենք։ Թերևս վերջին հարցը շատ կարճ, միշտ մտավախություն կար, որ եթե այս օրենքը ընդունվի, ապա բոլորը միանգամից դիմելու են դատարաններ իրավապահ մարմիններին եւ այսպես, ինչպես ընդունված է ասել, գործ են տալու։ Արդյոք այդ մտավախությունը իրականություն դարձա։ Իհարկե չէ։ Տեսեք, մենք է շահառուներ ունենք, որ դիմելով հոգեբանին, պարտադիր չի, որ իրենք դիմեն իրավաբանին, որ ամուսնալուծվեն կամ ինչ-որ ոստիկանություն դիմեն, դա պարտադիր չէ, կարող է հոգեբանական այնպիսի օգնություն ցույց տալ, և շատ դեպքեր ունենք, որ հարցը չի հասել ոչ դատարաններ, ոչ ոստիկանություն, և վերականգնվել են ընտանիքները։ Այստեղ շատ դեպքերում էլ կինը ես նշում եմ, որ ես պետք է դիմեմ դատարան վախացնելու համար ամուսնուն, կես ընթացքում արդեն գործը հաշտվում են, գործը կարճվում է, այդ դեպքերում էլ կան կանայք, որ այդ պատճառաբանությամբ էլ դիմում են դատարան ոստիկանություն վախացնելու համար։ Բայց դա դրանք երկրորդական են, այստեղ առաջնայինը, որ անձի կյանքին, առողջությանը վտանգ է սպառնում, և այս դեպքում այդպիսի մարմինների ստեղծումը և այդպիսի լիազորությունները նրանց վրա դնելը ուղղակի անհրաժեշտություն է։ Եվ իրականում հարցը նաև հոգեբանական բնույթ ունի այն առումով, որ էլի խնդիր ունենք անձի տիպի հետ, այսինքն այն մարդը, ով ձգտում ունի, միտում ունի իր ներընտանեկան հարցը բարձրաձայնելու, իր համար օրենքը որևէ բան չի փոխելու, այսինքն ինքը պատրաստակամ էր դիմելու ոստիկանություն նաև այն ժամանակ, հիմա առավել ևս։
Իսկ այն մարդը, ով ավելի նեղ սահմաններ ունի անձնային խնդրի շրջանակներում եւ փորձում է ավելի ինքնուրույն լուծել կամ փորձում է ներամփոփ լինել խնդրի շրջանակներում, միանշանակ իր համար բարդ է, դժվար է բարձրաձայնել, խոսել, նույնիսկ օրենքի շրջանակներում բարձրաձայնել կամ դիմել ոստիկանություն։ Շնորհակալություն մանրամասն քննարկելու համար եւ այսօր այսքանը, պահպանեք ձեր լավ հարաբերությունները ընտանիքում եւ հանուն արժանապատվության գործեք։